Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյան։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտում։ Ավերածություններ, զոհեր, անհետկորացներ, աղետ Հայաստանի հյուսիսում։ Բորդառատ անձրևմեծ ավերածությունների պատճառ է դարձել Լոռու եւ Տավուշի մարզերում, Լոռու Միշար գյուղերում եւ քաղաքներում արտակարգ իրավիճակ է։ Օձունի հանգույցից բեռնատարներով խոշոր քարեր են տեղափոխել Ալավերդիի, որոնք լցվում են Դեբետ, ջրի ճանապարհի հիմքին հարվածի ուժը մեղմելու նպատակով։ Ամրաշինական աշխատանքներ են կատարվել նաև Աղստև գետի Դիլիջանի-Ջևան ճանապարհին։ Աղետի գոտում է եղել վարչապետ Փաշինյանը, նա զրուցել է հեղեղումների հետևանքով տուժած բնակիչների հետ, ընդգծել, որ բոլոր խնդիրները գտնվում են կառավարության ուշադրության կենտրոնում։ Փաշինյանն ընդունել է Ֆրանսիայի Օդեսեն շրջանային խորհրդի նախագահ Ժորժ Սիֆեդիի գլխավորած պատվիրակությանը։ Նախագահը ասել է, որ պատրաստ է անհրաժեշտ աջակցություն տրամադրել Հայաստանին այս աղետալի դրության ժամանակ։ Այս պահի դրությամբ էլ Դեպետ և Աղստև գետերի ավազաններում դիտվում է ջրի մակարդակների նվազում։ Երևանը պատրաստ է անհրաժեշտ տեխնիկայով և մարդուժով ներգրավել Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումներից տուժած շրջաններում իրականացվող աշխատանքներին, գործակարգավարական հերթական նիստին հայտարարել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Երևանի քաղաքապետարանը տեղեկացրել է, որ մայիսի 27-ից մեկնարկել են ասֆալտապատման և փոսալցման աշխատանքները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն էլ Ֆրինյուզի հետ զրույցում անդրադարձել է Տավուշի անուն հայրենիքի շարժմանը և դրա ղեկավարի վարչապետ դառնալու հնարավոր հեռանկարին։ Սյունիկը 16-րդ անգամ նվաճել է ֆուտբոլի Հայաստանի առաջնության չեմպիոնական տիտղոսը։ Վերջին տուրում չեմպիոնական գոլն էլ խփել է Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստ Արտակ Դաշյանը։ Օրդարատ անձրևմեծ ավերածությունների պատճառ է դարձել Լոռու և Տավուշի մարզերում, վարարել են Դեպետ, Աղստև և Տաշիր գետերը, Լոռու Միշար գյուղերում և քաղաքներում արտակարգ իրավիճակ է, հեղեղումների հետևանքով փլուզվել են ճանապարհներ, այդ թվում դեպի Վրաստան տանող միջպետական ճանապարհը։ Լուսված ճանապարհներ, կամուրջներ, բազմաթիվ այլ ավերածություններ, զոհեր, հորդառատ անձրևները պատճառ են դարձել Դեպետ, Աղստև, Տաշիր գետերի վարարման, որոնց հետևանքով Լոռու և Տավուշի մարզերում նաև Երևանում հեղեղումներ են առաջացել ու ավերել ափամերձ բնակավայրերը։ Աղետի հետևանքով կա 4 զոհ, աղետի հետևանքով կան նաև տուժածներ։ Լոռու և Տավուշի մարզերում տարբեր բնակավայրերից տարհանվել է 429-ը, փրկվել 120 մարդ, որոնողափրկարարական և անհետաձգելի վթարավերական գնողական աշխատանքներ շարունակվում են։ Շատ բնակավայրեր կամուրջների փլուզման պատճառով արգելափակված են, շատ բնակավայրեր էլ ջրի տակ են անցել։ Նշվում է, որ Դեպետ գետի վրայի բոլոր կամուրջները քանդվել են, բացի Ալավերդիում գտնվող ավելի քան 800 տարի առաջ Վանենի Թագուհու կողմից կառուցված Սանահինի կամրջից։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնելսանոսյանի հաղորդմամբ ընդհանուր առմամբ փլուզվել է 17 կամուրջ, բայց առնվազն 5-6 կամուրջ ունենք, որոնք բավական խոշոր կամուրջներ են և մեզանից մեծ ջանք ու ժամանակը պահանջի ոչ միայն դրանց վերականգնման, այլ նաև նշեցի, որ այդ կամուրջների փրվելը ստեղծել է լուրջ կապի խնդիր մեր միշարք բնակավայրերի հետ։ Եթե այն փոքր համայնքայինների պարագայում լուծումներ գտնվել են և այդ համայնքներում կապի խնդիր չկա, այս պարագայում այս կամուրջների փրվելը այդ խնդիրը ստեղծել է։ Աղետի հետևանքով փլուզվել և ջրալցվել են բազմաթիվ բնակելի տներ, հյուրանոցներ, հասարակական և այլ նշանակության օբյեկտներ։ Լոռու մարզում Դեպետ գետի վարարման հետևանքով M6 ավտոճանապարհի Վանաձոր-Ալավերդի հատվածի 31-րդ կիլոմետրը հեղեղվել է և մոտ 50 մետր երկարությամբ հատվածը փլուզվել է, վնասվել են տարբեր նշանակության 70 շենք շինություններ։ Վարչապետի հանձնարարականով ձևավորված օպերատիվ շտաբը տեղում գլխավորում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնելսանոսյանը։ Վերջինիս մասնակցությամբ և Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ անցկացվել է հեռավարնիս, որտեղ քննարկվել են օպերատիվ շտաբի աշխատանքի առաջին արդյունքները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը նիստից հետո հայտնել է, որ արդեն ջրի նվազում է նկատվել, ինչը թույլ է տալիս ի հայտ եկած նոր խնդիրների վերացման ուղղությամբ ակտիվ աշխատանքներ տանել։ Գիշերը կարողացանք համապատասխան տեխնիկաները հասցնել Աղթալայի ուղղությամբ, որտեղ մեր մի շարք բնակավայրեր, 5 բնակավայրեր կտրված են երկու կամուրջների փլուզման հետևանքով, այնտեղ կա դաշտային ճանապարհ, որտեղ երեք կարողացել ենք բարձր մեքենայով հրի կնոջ անցկացնել, հիմա այդ ճանապարհը տեխնիկաներն աշխատում են, շեբենապատում ենք, մոտ 5.5 կիլոմետր ճանապարհ է,
փորձել ենք այդ ճանապարհը բավական անցողունակ դարձնել, որպեսզի միջև կամուրջների հետ կապված հարցերը կհասկանանք, այդ մնակավայրերը կարիքներ չունենան։ Սանոսյանը տեղեկացրեց, որ մյուս քաղաքացիներին սնունդ եւ առաջին անհրաժեշտության պարագաներ են հասցվում։ Նախարարը նաեւ նշեց, որ հաղպատի հատվածում ճանապարհը քանդվել է, սակայն հնարավոր է օգտագործել հաղպատ եւ ծաղկաշատ բնակավայրերի հետ կապն ապահովելու համար։ Աշխատանքներ են իրականացվում նաեւ շնողի ծաղթալահատվածում, քանի որ գետի մակարդակը իջել է, փրկարարները կարող անում են բակերում կուտակված ջուրը պոմպերով մղել դեպի գետ։ Այնուամենայնիվ դեպետ գետի ձախ կողմում գտնվող բնակավայրերում 5500 բնակիչ կա, որոնց անդրաժեշտ է օգնություն ցուցաբերել։ Որոշ համայնքներ ունեն գազամատակարարման, էլեկտրաէներգիայի, նաև ջրի խնդիր։ Դեռևս ունենք 2500 բնակիչ Լոռու մարզում, որոնք էլեկտրաէներգիայի մատակարարումից են զրկված, մոտ 1000 բնակիչ ունենք Տավուշի մարզում, որոնք զրկված են էլեկտրամատակարարումից, ունենք բնակավայրեր, որոնք ընդհանուր կամ մասնակի գազամատակարարման խնդիրներ ունեն։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն Կամո Ցուցուլյանն էլ հավելեց, որ Ալավերդու շրջանում մեկուսացված բնակավայրերին ճոպանային ճանապարհով փրկարարներն անհրաժեշտ օգնություն են ցուցաբերում քաղաքացիներին։ 13 մարտական հաշվարկ 3 օպերատիվ խմբով ափամերձ տարածքներում իրականացնում են փրկարարական գործողություններ, վերացվում են աղետի հետևանքները։ Հիմա կատարում է վթարային վերականգնողական աշխատանքներ մեր կողմից, նաև արդեն ունենք հաստատված 4 զոհի վերաբերյալ տեղեկություն, 5-րդ անհայտ կորածի վերաբերյալ մասամբ հերթվում է, արդեն հերքում է, որ 5-րդ անհայտ կորածն ունենք։ Ըստ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի Բագրատաշեն Մաքսակետ, Նոեմբերյան, Իջևան, Դիլիջան, Երևան երթուղով երթևեկությունը վերականգնված է։ Միակողմանի օգտագործվում է նաև Բագրատաշեն Մաքսակետ, Գյուղախթանակ եւ Իջևան Դիլիջան ճանապարհահատվածը։ 3.5 օրը գիտեք մի հատված կար գետը հոսում է ճանապարհով։ Հիմա գետի մակարդակի չեսմանետայովանքով ճանապարհը բացվել է, մաքրման աշխատանքներն անում արդեն Վրաստանի գործընկերների, պետ եկամուտների կոմիտեի գործընկերների հետ աշխատել ենք, հայտարարություն քիչ հետո կտարածենք, մաքսակետը կբացենք, որպիսի Բագրատաշեն, Նոեմբերյան, Իջևան ուղղությունը աշխատի, հաշվի առնելով, որ այս փոփոխության արդյունքում Գոգավան եւ Բավրա մաքսակետերը բավական ծանրաբեռնված։ Առողջապահության նախարարությունն էլ աղետի գոտում գտնվող բնակչությանը հորդորում է վարակիչ հիվանդություններից, հատկապես աղիքային վարակներից խուսափելու, նաև կանխարգելելու նպատակով չօգտագործել ջուրը խմելու եւ կենցաղային նպատակով, եթե նկատվում է ջրի հոտի եւ գույնի փոփոխություն։ Աղետի գոտում ակտիվ աշխատանքներ է տարել նաև Կարմիր խաչը, փորձելով ոչ միայն առաջին անհրաժեշտության պարագաներով օգնել քաղաքացիներին, այլև հենց տեղում բուժօգնություն ցուցաբերել նրանց։ Այս պահին առաջնային օգնություն հայկական Կարմիր խաչից ակնկալվել է կամավորական խմբեր մաքրման աշխատանքներով զբաղվելու համար, ավելի քան 50 հոգի կամավորներ հենց հիմա աշխատում են եւ մեր աշխատանքային գոտին այս պահին գտնվում է Սանահին կայարանագործ հատվածը, գնացքուղու հատվածը, այստեղ մի քանի տներ առաջին հարկ ամբողջությամբ ջրածածկեն եւ կա խնդիր գոյացությունները, ջրային գոյացությունները դատարկելու, որպեսզի կոմունիկացիաները բացվեն։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի խոսքով ավերածություններն ու վնասները հսկայական են, իսկ դրանց վերացման եւ լուծման ուղղությամբ տարվելիք աշխատանքներն ամիսներ կպահանջեն։ Բոլոր խնդիրները գույքագրվում են, որոնք կփոխհատուցվեն կառավարության կողմից։ Լոռու եւ Տավուշի մարզերում հորդառատանձրևների հետևանքով առաջացած հեղեղումների պատճառով խափանումներով է աշխատում նաեւ ինտերնետ կապը։ Վնասվել են օպտիկական մալուխներն ու շարժական կապն ապահովող կայ անները։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Free News-ը կապ է հաստատել հայկական Կարմիր խաչ ընկերության լրատվության եւ լուսաբանման բաժնի ղեկավար Արթուր Հովանեսյանի հետ, որը ներկայացրել է ժամը 19-ի դրությամբ թարմ տեղեկություններ աղետի գոտում շարունակվող աշխատանքների վերաբերյալ։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունը արդեն երկրորդ օրն է ինչ լայն ամարտաբարձատանքներ է իրականացնում Ալավերդի խոշորացված համայնքում։ Այս պահին աշխատում են մեր կամավորականների ավելի քան 50 հոգանոց խումբ, կամավորականներն աշխատում են երկու տարբեր գոտիներում։ Առաջին գոտին Սանահին կայարանագործ գոտին է, որտեղ մի քանի բնակելի շենքեր կան, առաջին հարկերը գրեթե անանցանելի վիճակում, ջրի եւ տիղմի հետևանքով բնակիչները դժվարանում են տեղաշարժը, որովհետեւ մոտավորապես 1.5 մետր խորությամբ տիղմի շերտ կա։ Տղաների մի խումբ է այնտեղ փորձում է ազատել
նաև իհարկե համայն կապետանի կողմից ներգրավված տեխնիկայի միջոցով ազատել դիզմիջերտից եւ փորձել կոմունիկացիոն ճանապարհները բացել։ Նիկոմունիսկ հենց ցանահին կայանամերձ գոտում օգնում է առաջին հարկում բնակվողներին տանայից տնից դուրս բերել տարբեր ճարաների միջոցով, վահերի միջոցով, հողի եւ ջրի սերտերը։ Երկրորդ խումբը աշխատում է ելի նույն Ալավերդի խոսրացված համայնքի Թումանյան փողոցի վրա, այնտեղ եւս առաջին հարկերի բնակիչներին անհրաժեշտություն կարող օգնել, այնտեղ Մինս խումբը աշխատում է Ալավերդի խոսրացված համայնքի Թումանյան փողոցի վրա, կամավորների մի խումբ այնտեղ աշխատանքները իրականացնում ելի ջրի մաքրման, բիրմի, սեխաջրերի հեռացման նպատակով, եւ գրեթե բավականին մեծ ծավալի տարածք, բավականին մեծ քառակուսի, հա, ընդգրկող տարածք արդեն տղաները մաքրել են, եւ ոչ միայն տղաները, նաեւ կամավորների մեջ կան աղջիկներ, որոնք եւս իրենց մեջ ներդրում ունեն աշխատանքների մեջ։ Մենք վաղը եւս այդտեղ իրականացնում ենք նույն մաքրման աշխատանքները, կարմիր խաչի հայկական ընկերությունը հանդիսանալով պետության օժանդակող կառույց, պետության օժանդակող կազմակերպություն, ամեն հարցում հատկապես աղետների պարագայում միշտ կանգնած է պետության կողմին, եւ սա էլ մեզ համար հերթական մարտահրավերն է, որը հարկած կարողանում ենք ավել պատշաճի կարգավորել։ Որպես այդ ինչ կան օղակներ, որտեղ անանցանելիության պատճառով կապ հաստատել հնարավոր չէ լինի, նույնիսկ այն հատվածները, որտեղ դժվար անցանելի, այսինքն ճանապարհի խնդիր կա, հենց երեկել կարմիր խաչակամների խումբը մի քանի փրկարարական ջոկատների արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների հետ միասին կարողացան և քաղաքացիներ դուրս բերել գետի մյուս ափից այս կողմ, և կարողացան նաև սնունդ ու պարենային ուտելիք ուղարկել կապ այս պարագայում ճոպանով ամրակցված կապես։ Աղդիկո դու օպերատիվ կառավարման շտաբը շարունակում է իր աշխատանքը, այս մասին էլ հայտնել ազգային ժողովի ԿՊԽ-ի պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Վերնալանջերով անցկացվում է Ալավերդի Մադան Շամլուխ 5 կիլոմետրանոց ճանապարհ, որը կլուծի բլոկադայի մեջ հայտնված 7 բնակավայրերի Ախտալա, Շամլուխ, Մեծ Այրում, Փոքր Այրում, Ճոճկան, Բենդիկ, Քարկոփ սնուցման խնդիրը։ Շինտեխնիկայի աշխատանքի արդյունքում վերականգնվել է Ալավերդի հաղպատ կապը, երթևեկությունը այս հատվածում միակողմանի վերականգնվել է։ Օձունի հանգույցից բեռնատարներով խոշոր քարեր են տեղափոխվել Ալավերդի, որոնք լցվում են Դեբետ ջրի ճանապարհի հիմքին հարվածի ուժը մեղմելու նպատակով։ Այդ մասին ևս հայտնել է ԿՊ խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը, հավելելով, որ սա ժամանակավոր և հրատապ միջոցառում է, մինչև կմեկնարկի ճանապարհի հիմնանորոգման աշխատանքը։ Ամրաշինական աշխատանքները կատարվում են նաև կանխարգելելու համար Աղստև գետի ավերածությունները Դիլիջանի Ջևան ճանապարհին։ Աղետի գոտումը եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը գետերի վարարման հետևանքով ստեղծված իրավիճակին ծանոթանալու նպատակով։ Փաշինյանը զրուցել է հեղեղումների հետևանքով տուժած բնակիչների հետ, ընդգծել, որ բոլոր խնդիրները գտնվում են կառավարության ուշադրության կենտրոնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անձամբ է եղել հորդառատ անձրևների հետևանքով հեղեղված Լոռու և Տավուշի աղետի գոտում և հետևել տեղում իրականացվող աշխատանքներին։ Մինչև աղետի գոտի հասնելը, սակայն, գործադիրի ղեկավարը հորդառատ անձրևներից Լոռու և Տավուշի մարզերում, Երևանում, նաև Դեբետ, Աղստև, Տաշիր գետերի վարարման հետևանքով հեղեղումների առաջացրած արտակարգ իրավիճակի կառավարման նպատակով հանձնարարել էր ձևավորել օպերատիվ շտաբ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի գլխավորությամբ։ Աղետի հետևանքների վերացման ուղղությամբ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, ճանապարհային դեպարտամենտը, ոստիկանությունը, մարզպետարանները, տեղական ինքնակառավարման մարմինները, համապատասխան մյուս կառույցները վաղառավոտից տեղում իրականացնում են իրենց լիազորությունների զբխող բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Տեղատարապ անձրևներից գետերի վարարման հետևանքով առաջացած դեպքերի պատահարների վերաբերյալ տեղեկատվություն ստանալու նպատակով ներքին գործերի նախարարությունը 911 հեռախոսահամարը հայտարարել է Թեժկից։ Տուժած տարածքներում և բնակավայրերում վարչապետին են ներկայացվել ստեղծված արտակարգ իրավիճակն ու տարվող աշխատանքները, որոնք տեղում վերահսկում են տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն ու ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն Կամո Ցուցուլյանը։ Hold
Ալավերդիում արդեն վարչապետ Նիկոլ Փաշինյանին ուղեկցել եւ իրավիճակը ներկայացրել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Այստեղ վարչապետը հանդիպել է բնակիչներին, խոսել նրանց հետ, պարզել առաջնային խնդիրներն ու վստահեցրել, որ ստեղծված բոլոր խնդիրները կառավարության ուշադրության կենտրոնում են։ Հեղեղումներից տուժած մեկ այլ բնակավայրում Տաշիրում էլ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվել է, թե արդյոք լրացուցիչ աշխատողների կարիք կա։ Վարչապետը բնակիչներին հարցրել է, արդյոք ամեն բան կարգին է նրանց մոտ։ Վերջիններս պատմել են, թե ինչպես է տեղի ունեցել աղետը։ Վարչապետը նշել է, որ բարեբախտաբար աղետից մարդիկ անվնաս են մնացել, իսկ ստեղծված խնդիրների լուծման համար կառավարությունն ամեն ջանք կգործադրի հնարավորինս արագարգավորելու և հետևանքները վերացնելու համար։ Աղետից տուժած մյուս գոտին Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Դիլիջան-Իջևան հատվածն է։ Այստեղ ևս ավերածությունները մեծ են։ Վարչապետին հեղեղումների հետևանքները ներկայացրել է Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը, նշելով, որ այս հատվածում ակտիվորեն կատարվում են ամրաշինական աշխատանքներ ճանապարհի երթևեկությունն ապահովելու նպատակով։ Բնակիչները վարչապետին ցույց են տվել այն անմխիթար իրավիճակը, որում հայտնվել են հորդառատանձրևների և հեղեղումների հետևանքով։ Վաղ առավոտից մինչև ուշ երեկո առանց մեկ րոպե դադարի անգամ, անձամբ ուսումնասիրելով և տեսնելով աղետի հետևանքները, լսելով տուժած բնակիչների անհանգստություններն ու մտահոգությունները, վարչապետը տեղում հանձնարարել է հնարավորինս սեղմ ժամկետում գնահատել աղետից տուժած մարդկանց հրատապ կարիքները, գույքագրել վնասներն ու օպերատիվորեն արձագանքել դրանց ու հատկացնել անհրաժեշտ օգնությունը, որից հետո անմիջապես անցնել աղետի հետևանքների վերացման ուղղված գործընթացին։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ֆրանսիայի Օդեսեն շրջանային խորհրդի նախագահ Ժորժ Սիֆերդի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը բարձր է գնահատել նախագահ Էմանուել Մակրոնի և ընդհանրապես Ֆրանսիայի վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Ժորժ Սիֆրեդին նախ իր զորակցությունն է հայտնել Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումների հետևանքով ստեղծված իրավիճակի կապակցությամբ և հավելել, որ Ֆրանսիայի Օդեսենի շրջանը գործընկերային հարաբերություններ ունենալով Տավուշի մարզի հետ պատրաստ է անհրաժեշտ աջակցություն տրամադրել։ Փաշինյանը շնորհակալ է հայտնել աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար և հատկապես կարևորել ենթակառուցվածքները վերականգնելու ուղղությամբ փոխգործակցությունը։ Իսկ այս պայդրությամբ էլ Դեպետ և Աղստև գետերի ավազանելում դիտվում է ջրի մակարդակների նվազում։ Երեք ամբողջությամբ ջրի տակ է եղել Ալավերդու Մետալուրգ մարզադաշտը, այս պահին ջուրը մարզադաշտից նահանջել է։ Պատրված է նաև բետոնե պատվարը, որը կարգավորում և զսպում է Դեպետի հոսքը այս հատվածում։ Թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։ Երևանը պատրաստ է անհրաժեշտ տեխնիկայով և մարդուժով ներգրավել Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումներից տուժած շրջաններում իրականացվող աշխատանքներին, գործակարգավարական հերթական նիստին հայտարարել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Երևանի քաղաքապետարանը տեղեկացրել է, որ մայիսի 27-ից մեկնարկել են ասֆալտապատման և փոսալցման աշխատանքները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն էլ Ֆրինյուզի հետ զրույցում անդրադարձել է Տավուշի անուն հայրենիքի շարժմանը և դրա ղեկավարի վարչապետ դառնալու հնարավոր հեռանկարին։ Փյունիկը 16-րդ անգամ նվաճել է ֆուտբոլի Հայաստանի առաջնության չեմպիոնական տիտղոսը։ Վերջին տուրում չեմպիոնական գոլն էլ խփել է Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստ Արտակ Դաշյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Պատրաստ է Երևանը պատրաստ է անհրաժեշտ տեխնիկայով և մարդուժով ներգրավել Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումներից տուժած շրջաններում իրականացվող աշխատանքներին։ Այս մասին գործակարգավարական հերթական նիստին հայտարարել է Տիգրան Ավինյանը։ Նիստին նաև քննարկվել են մայրաքաղաքին վերաբերող օրակարգային հարցեր։ Ավինյանը զեկուցել է, որ
Ավինյանին զեկուցվել է, որ 15 նոր տրոլեյբուսների և 171 ավտոբուսների գնման համար ֆինանսական միջոցներ են հատկացվել, համապատասխան համաձայնագրերն էլ վավերացվել են։ Երեք խոսել եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Պատրաստակամություն հայտնելով աջակցելու հեղեղումներից տուժած Լոռու և Տավուշի մարզերում իրականացվող տարատեսակ աշխատանքներին։ Այս մասին գործակարգավարական հերթական նիստին հայտարարեց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Նա հանձնարարեց քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող հիմնարկներին պատրաստ լինել, որպեսզի անհրաժեշտության դեպքում համապատասխան տեխնիկայով և մարդուժով տեղափոխվեն աղետի գոտի։ Այս պահի դրությամբ դեռևս որոշակի, նույնիսկ այս գիշերվա ընթացքում, որոշակի փլուզումներ են տեղի ունեցել, տարբեր կամուրջ, մի կամուրջ է փլուզվել և այնուամենայնիվ դեռևս ոնց հասկանում եմ տեխնիկան և մարդուժը բավարարում է, բայց կարող է կարիք լինի, որ մենք նույնպես միանանք այս աշխատանքներին։ Անցնելով օրակարգին Ավինյանին զեկուցվեց, որ Երևանը նոր տրոլեյբուսներ կունենա։ 15 տրոլեյբուսների ձեռքբերման համար ֆինանսական միջոցներ են հատկացվել, համաձայնագրերը վավերացվել են։ Հատկացվել են նաև 171 նոր ավտոբուսների ձեռքբերման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները։ Դրանք ևս նախատեսված ժամկետում կլինեն մայրաքաղաքում։ Քաղաքապետն էլ այս կոնտեքստում անդրադարձավ 18 մետրանոց ավտոբուսների գնման գործընթացին, նշելով. Երևանը իր ֆինանսական միջոցների հաշվին շարունակում է արդիականացնել ավտոբուսային և տրոլեյբուսային պարկը և որքան էլ որ ցավով պետք է նշեմ, բայց այնուամենայնիվ ես որևէ արագ ժամկետներում չեմ պատկերացնում մեր միջազգային գործընկերների հետ կամ կառավարության հետ 18 մետրանոց ավտոբուսների նոր գնումը կազմակերպել սեղմ ժամկետներում, Տիկին Բաբայան, և հետևապես ես առաջարկում եմ թեկուս փուլային, բայց կրկին Երևան համայնքի բյուջեով նախատեսել հաջորդ տարվանից սկսած 18 մետրանոց ավտոբուսների գնումը։ Ավինյանը նշեց, որ Երևան քաղաքին պետք է 18 մետրանոց 250 ավտոբուս։ Նրա խոսքով, սա էլ ձեռբերելուց հետո մայրաքաղաքի հասարակական տրանսպորտի բարեփոխումներն ավարտին կհասցնեն։ Եվ մենք այս մեր ուղուց որևէ կերպ չենք շեղվելու։ Հետևապես, ինչպես որ ուզում ալինի, մենք պետք է կազմակերպենք այս աշխատանքները, թեկուս փուլային, թեկուս մի քիչ դժվարություններով, բայց պետք է իրականացնենք։ Քաղաքապետարանի շինարարության և բարեկարգման վարչության պետի պաշտոնակատար Արմեն Հարությունյանն էր տեղեկացրեց, որ այսօրվանից մայրաքաղաքում կմեկնարկեն փողոցների միջին նորոգման աշխատանքները։ 2024 թվականի միջին նորոգման աշխատանքներով ծրագրով նախատեսվում է 55.3 կիլոմետր երկարությամբ միջին նորոգման աշխատանքներ։ Այս պահին այսօրվանից նոր վարչական շրջանում կսկսենք աշխատանքները, կմեկնարկեն Գալշյան փողոցից, այսօր գիշերվանից կսկսենք արդեն աշխատանքները։ Քաղաքապետն էլ նշեց, թե շատ դեպքերում քաղաքացիները հարց են բարձրացնում, թե ինչու մայրաքաղաքի այս կամ այն փողոցում փոսալուծման աշխատանքներ չեն կատարվում։ Ավինյանը նշեց հիմնական պատճառը։ Հիմնական պատճառը կայանում է նրանում, որ մեր օրենսդրությամբ չենք կարողանել համ փոսալծման աշխատանքները, համ հենց այդ նույն տարվա ընթացքում իրականացնել միջին նորոգման աշխատանքները։ Փոխքաղաքապետ Լևոն Հովանիսյանն էլ տեղեկացրեց, որ շին բարեկարգման վարչության հետ քննարկել և որոշել են, հաշվի առնելով, որ նոր վարչական շրջանում փողոցներն ամենաանբարեկարգ և անմխիթար վիճակում են, միջին նորոգման աշխատանքները կսկսվեն հենց այս վարչական շրջանից, կիրականացվեն համայնքային բյուջեով։ Ավինյանն էլ հիշեցրեց, Երևանում միջին նորոգման աշխատանքները սկսվել են դեռ նախորդ տարվանից։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանի քաղաքապետան, ինչպես արդեն տեղեկացրել ենք, մայիսի 27-ից մեկնարկել է ասֆալտապատման և փոսալեցման աշխատանքներ։ Շինարարության բարեկարգման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Հարությունյանը տեղեկացրել է, որ հայտնի է նաև փողոցների ճակալցման աշխատանքների իրականացման համար հայտարարված մրցույթի արդյունքները և հնարավորինս սայմ ժամկետներում կնորոգվեն Երևանի փողոցները։ Մայիսի 27-ին Երևանի վարչական շրջաններում մեկնարկել են ասֆալտապատման միջին նորոգման աշխատանքներ։ Այս մասին լրագրողներին տեղեկացրեց քաղաքապետարանի շինարարության բարեկարգման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Հարությունյանը, նշելով, քաղաքապետարանը ասֆալտապատման աշխատանքների 3 ծրագիր ունի։ Մասնավորապես Երևան քաղաքի փոսալեցման ծրագիրն է, միջին նորոգման և ճակալեցման ծրագիրը։
Իհարկե մենք արդեն իսկ մեկնարկել էինք Երևան քաղաքում փոսային աշխատանքների ծրագիրը, բայց ինչպես տեսնում ենք եղանակը մեր օգտին չէ եւ յուրաքանչյուր անգամ, երբ եղանակային տեսությունը ոչ բարենպաստ պայմաններ էր մեզ նախատեսում, մենք որոշակի առումով դադարեցնում ենք այդ աշխատանքները, որպեսզի չունենանք անորակ աշխատանքներ, ինչի հետևանքներով, որ որոշակի առումով փոսալուսման աշխատանքները հետաձգվում են։ Արմեն Հարությունյանը տեղեկացրեց, որ քաղաքապետարանը հայտարարել էր մրցույթ փողոցների, մայթերի եւ բակային տարածքների ասֆալտ-բետոնյա ծածկի վերանորոգման եւ փողոցների ճակալեցման աշխատանքների իրականացման համար եւ արդեն հայտնի է հաղթող կազմակերպությունը։ Այդ կազմակերպությունը կիրականացնի ճակալեցման աշխատանքները եւ դրան զուգահեռ, ինչպես այսօր ես զեկուցեցի գործակալարականին, մենք այսօր գիշերվանից սկսում ենք միջին նորոգման, ասֆալտապատման միջին նորոգման աշխատանքները, ընդհանուր մեկ փողոցը, ոչ թե առանձին-առանձին հատվածներով փոսալցման աշխատանքներ, այլ մի փողոց, ընդհանուր մի փողոցի վերին շերտի ապամոնտաժում, համապատասխան դիտահորերի մակերույթի ուղում եւ նոր ասֆալտապատման աշխատանքներ։ 12 վարչական շրջաններում լինելու են միջին նորոգման աշխատանքներ։ Մայիսի 3-ին հորդառատ անձրևի հետևանքով Երևանում ավտոմեքենաները մնացել էին ջրի տակ։ Քաղաքապետարանը տեղեկացրել էր, որ խնդիրը փողոցներում ջրատար խողովակների բացակայությունն է, որի պատասխանատուն Veolia ընկերությունն է, եւ նրանք պատրաստ են գործակցել ընկերության հետ այդ խնդիրը լուծելու համար։ Արմեն Հարությունյանն անդրադարձավ նաեւ այդ ոլորտում իրականացված աշխատանքներին։ Մենք Վիոլայի հետ համակցված աշխատանքի արդյունքում իհարկե մաքրել ենք այն ջրատար ուղիները, որը, որ կարող եմ ասել, ի տարբերություն նախորդ անձրևի, նմանատիպ կուտակումներ այս անձրևի ժամանակ մենք չունեինք։ Այսօր դրա մասին նաև զեկուցեց Վիոլա ջրի տնօրենը։ Ինչ վերաբերում է անձրևաջրերի հետևանքով տուժածներին փոխհատուցում տրամադրելուն, Հարությունյանն ասաց, որ պետք է իրականացնել ուսումնասիրություն եւ պարզեն, թե ինչ վնասներ են եղել եւ որոնք են եղել դրանց պատճառները։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Հազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը Free News-ի հետ զրույցում անդրադարձել է Լոռու եւ Տավուշի մարզերում տեղի ունեցած աղետին, նաեւ Տավուշը հանուն հայրենիքի շարժմանն ու դրա ղեկավար Բագրատ Գալստանյանի վարչապետ դառնալու հնարավոր հեռանկարներին։ Մայիսի 26-ի գիշերը տեղացած հորդառատ անձրևի հետևանքով Հայաստանի հյուսիսում փակվել են ճանապարհներ, տներ ու ավտոմեքենաներ հայտնվել են հեղեղի տակ, արգելափակվել են մարդիկ։ Դեբետ Աղստև գետերի վարարման հետևանքով փլուզումներ են տեղի ունեցել, կան զոհեր։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանն անդրադառնալով դեպքին նշեց, վարչապետը տարբեր պաշտոնյաների հետ այցելել է աղետի գոտի եւ ծանոթացել իրավիճակին։ Բացի նաեւ իրավիճակային լուծումներից, կառավարությունը քննարկում է հասկանալու համար, ինչ ուղղություններով պետք է աջակցությունները տրամադրի, որպեսզի աղետի գոտում տեղի ունեցած աղետի հետևանքները վերացնի։ Տավուշը հանուն հայրենիքի շարժումն էլ մայիսի 26-ին կրկին հավաքեր կազմակերպել Հանրապետության հրապարակում, և չնայած եղանակային լավ պայմաններին, այն այնքան էլ մեծ թափ չստացավ։ Նախնական տվյալներով հավաքին մասնակցել են 23,100 մարդ։ Անդրադառնալով հնարավոր հեղաշրջմանը, Բաքոյանն ասաց. Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այո, իրավունք ունեն իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, իրավունք ունեն մեր քաղաքական գաղափարները չկիսելու և դրա արդյունքում ունենան դժգոհություններ, ունենան անեն հանրահավաքներ, ինչպես օրինակ Երեկեն արել։ Դրա մեջ ազատ են Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, և այս մարդիկ ունեն այդ հնարավորությունը։ Ցավոք, այդ մարդիկ չունեին մինչև 2018 թվականը այդ հնարավորությունը, հիմա իրենց հնարավորությունից օգտվում են և թող օգտվեն իրենց հնարավորությունից։ Հանրահավաքի ժամանակ Բագրատ Գալստանյանը եկեղեցուն կոչ արեց սառեցնել իր հոգևոր ծառայությունը, որ կարողանա առաջնորդվել վարչապետի թեկնածու։ Սակայն Հայաստանի Սահմանադրության 48-րդ և 148-րդ հոդվածները հստակ սահմանում են վարչապետին ներկայացնող պահանջները։ Ըստ դրանց, վարչապետ կարող է լինել միայն այն անձը, որը վերջին 4 տարվա ընթացքում եղել է բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այս դրույթից բխում է նաև, որ վարչապետի թեկնածու դառնալու համար Գալստանյանը ոչ միայն պետք է հրաժարվի Կանադայի քաղաքացիությունից, այլև դրանից հետո 4 տարի ժամկետով լինի բացառապես Հայաստանի քաղաքացի։ Ուստի Վազգեն Գալստանյանը առնվազն առաջիկա 4 տարիներին չի կարող ոչ մի պարագայում լինել վարչապետի թեկնածու։ Բաքոյանն անդրադառնալով Վազգեն Գալստանյանի վարչապետի թեկնածու
լինելու հնարավորությունը նկատեց։ Ուղղակի դիտարկել սահմանադրական տեսանկյունից այս հարցը արդյոք դա հնարավոր է թե հնարավոր չէ, ձկան գլուխը լրիվ այլ տեղ է թաքնված։ Այստեղ այս քայլով փորձում են հնարավորություն ստեղծել, որ օրինակ Հայաստանը տանել գավառապետության ճանապարհով եւ այստեղ թույլ տալ հնարավորություն ստեղծել, նախադեպ ստեղծել, որպեսզի այլ երկրի քաղաքացի, ասենք օրինակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին նշանակվի այստեղ որպես գուբերնիայի ղեկավար։ Հետևաբար սա որպես նախադեպ փորձում են հրամցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ժողովրդին, լսելի դարձնելու, ականջին արդեն սովորական խոսք դարձնելու, որից հետո իրենց պատկերացմամբ հաջողության հասնելուց հետո արդեն դրսի որևէ այլ երկրի կողմից այստեղ որևէ գավառապետ նշանակելու համար։ Մայիսի 27-ին վաղարավոտյան էլ Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցներն անհնազանդության փորձեր են անում փակելով փողոցներ, ինչի հետևանքով ոստիկանության կողմից բերման են ենթարկվել 200-ից ավելի ցուցարար։ Ըստ Բաքոյանի, ոստիկանների կողմից իրավական խախտումներ չեն գրանցվել։ Պետք է հասկանալ, արդյոք տեղի են ունեցել խախտումներ, թե ոչ։ Ոստիկանությունը հստակ իր գործառույթներն է իրականացնում եւ այդ իր դրա շրջանակում նաեւ բերման ենթարկվածներ կարող են լինել, հետեւաբար ասել, որ այստեղ իրավունքներ են խախտվել պարտադիր, թույլ տվեք չհամաձայնել դրա հետ, ոստիկանությունը իր աշխատանքն է կատարում բարձապես։ Более 100 000 человек заполонили площадь республики. Ինչ վերաբերում է ռուսական միջոցների այն պնդմանը, թե հանրահավաքին մասնակցել են 100 000 եւ ավելի մարդ, Բաքոյանը նկատեց, ռուսական որոշ ինստիտուտներ աշխատում են Հայաստանն անկայունության մեջ պահելու ուղղությամբ, նրանք ձգտում են Հայաստանում իշխանության տեսնել իրենց ներկայացուցիչներին։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ MIP աշխատակազմը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով պայմանավորված տեղի ունեցող ողոքի ակցիաներով եւ հավաքներով։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի արագարձակման խմբերը գտնվել են ոստիկանության բաժիներում բերման ենթարկված անձանց տեսակցել եւ նրանց իրավունքների ապահովման վիճակին տեղում ծանոթացել։ Զորավար ժառանգում զինտեխնիկան վարման ընթացքում պատահական բախվել է կայանված Ուրալ մակնիշի ավտոմեքենայի թափքին, որի արդյունքում թափքում գտնվող նույն զորամասի զինծառայող Ա. Արոյանը ճակատաքունքային հատվածում ստացած վնասվածքներով ընդունվել է Կայազորի զինվորական հոսպիտալ, որտեղ ժամը 13:40-ին մահացել է։ Բաքվի վերաքննիչ դատարանն էլ այսօր մերժել է Ռուբեն Վարդանյանի հայցը, ուժի մեջ թողնելով Առաջին Հատյանի դատանի վճիռը, որով Արցախի նախկին պետնախարարի կալանքը երկարաձգվում էր 5 ամսով։ Սաբայելի շրջանային դատարանը Վարդանյանի կալանքը երկարաձգելու մասին որոշումը կայացրել էր մայիսի 16-ին Ադրբեջանի պետանվտանգության ծառայության քննչական վարչության միջնորդության հիման վրա։ Ադրբեջանական կողմը Վարդանյանին պետական սահմանի անօրինական հատման, անօրինական զինված կազմավորումների եւ ահաբեկչական կառույցների ֆինանսավորման մեղադրանք է ներկայացրել։ Ռուսաստանն ակնկալում է 2024 թվականին Արցախում գլխավոր հյուպատոսություն բացել։ Շուտով նախապատրաստական աշխատանքները կսկսվեն։ Միջազգային եւ տարածաշրջանային նորություններին ծանոթացեք տեսաշարով։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին մայիսի 26-ին այցելել է Ուկրաինայի հյուսիսարևելքում գտնվող Խարկով քաղաքը եւ հանդես եկել լրացուցիչ օգնության նոր խնդրանքով։ Զելենսկիի այցը Խարկով հաջորդել է քաղաքի առևտրի կենտրոնի վրա ռուսական հրթիռային հարձակմանը, որի հետևանքով կառնվազն 16 զոհ։ Խարկովի քաղաքապետ Իգոր Տերեխովն ասել է, որ առնվազն 43 մարդ վիրավորվել է։ Խարկովում գտնվելու ժամանակ Ուկրաինայի առաջնորդը հորդորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Չինաստանի նախագահներ Ջո Բայդենին եւ Սի Ցինփինին մասնակցել հունիսի 15-ի Շվեյցարիայում անալիք խաղաղության գագաթնաժողովին։ Չկա մի ժողովուրդ, որնի վիճակի լինի կանգնեցնել նման պատերազմը միայն իր ջանքերով, համաշխարհային առաջնորդների մասնակցությունն անհրաժեշտ է, ասել է նա։ Հարավային Կորեայի նախագահ Յուն Սոկ Յոլը եւ Չինաստանի վարչապետ Լի Ցյանգը պայմանավորվել են սկսել դիվանագիտական եւ անվտանգության երկխոսություն եւ վերսկսել բանակցությունները ազատ առևտրի համաձայնագրի շուրջ։ Յոնն ու Լին բանակցություններ են վարել իրենց ճապոնացի գործընկեր Ֆումիո Կիսիդայի հետ գագաթնաժողովից 1 օր առաջ։ Դա նրանց առաջին երկկողմ բանակցություններն են ավելի քան 4 տարվա ընթացքում։ Յոնն ասել է, որ երկու երկրները պետք է միասին աշխատեն ոչ միայն փոխադարձ արգանքի վրա հիմնված ընդհանուր շահերն առաջ տանելու, այլև տարածաշրջանային եւ գլոբալ խնդիրների լուծման համար համուր մարտահրավերներին դիմակայելու համար։
Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողով նսկսել է օտարերկրյա գործակալների մասին օրենքի նկատմամբ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի իդրած վետոն հաղթահարելու ընթացակարգը։ Հանձնաժողովի նիստին մասնակցում են նաև ընդդիմության ներկայացուցիչները, վետոյի քննարկումն ընդնանում է ընդդիմադիր պատգամավորների և իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցության ներկայացուցիչների միջև բուռն քաղաքական բանավեճերի ֆոնին։ Եթե հանձնաժողովը հավանություն տա նախագահի վետոն վերացնելուն, հարցը քվեարկության կդրվի լիագումար նիստում, որը կկայանա մայիսի 28-ին։ Վրաստանի տարբեր շրջաններում հորդառատանձրևների պատճառով հեղեղումներ են մոբիլիզացվել են փրկարարներ, արտակարգ իրավիճակների ծառայությունների աշխատակիցներ։ Փրկարական աշխատանքների ներգրավվել է նաև ոստիկանության ուղղաթիռ, հայտնում է ներքին գործերի նախարարությունը։ Մարնեուլիի մունիցիպալիտետում տեղացած հորդառատանձրևների հետևանքով ջուր է լցվել բնակելի շենքեր և տարբեր շինություններ, այդ թվում ծննդի օբյեկտներ։ ՄԱԿ-ը հայտնել է, որ Պապուա Նոր Գվինեայում անցյալ շաբաթ տեղի ունեցած սողանքի զոհերի թիվը կարող է գերազանցել 670-ը, որոնող ափրկարական աշխատանքներին խոչընդոտում են վնասված ճանապարհները և սողանքի ենթարկված հատվածների դժվարանցանելի զեղանքը։ Պապուա Նոր Գվինեայի պաշտպանական ուժերը և արտակարգ ծառայությունների աշխատողները դեպքի վայրում են, սակայն ծանր տեխնիկան, որը հարկավոր է ափրկարական աշխատանքների համար, դեռ դժվարանում է հասնել գյուղ ճանապարհի անանցանելիության պատճառով։ Սողանքի տակ է մնացել ավելի քան 150 տուն, մոտ 1250 մարդ տեղահանվել։ Անդրադառնանք մարզական նորություններին։ Թյունիկը 16-րդ անգամ նվաճել է ֆուտբոլի Հայաստանի առաջնության չեմպիոնական տիտղոսը։ Վերջին տուրում չեմպիոնական գոլն էր խփել Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստ Արտակ Դաշյանը, որը վերջին խաղն է անցկացրել Թյունիկում։ Փոխ չեմպիոն դարձած Նուանել գլխավոր մարզչի հետ խզել է պայմանագիրը։ Ֆուտբոլի Հայաստանի առաջնության դրամատիկ և դիտաժան մրցաշրջանն ի վերջո հասել է վերջնագծին։ Վերջին 36-րդ տուրում հայտնի է դարձել չեմպիոնը։ Երևանի Փյունիկը Գյումրիի քաղաքային մարզադաշտում հյուրընկալվելով Շիրակին հաղթանակի է հասել 1-0 հաշվով և վաստակած 82 միավորով 16-րդ անգամ նվաճել չեմպիոնական տիտղոսը։ Փյունիկի կազմում ոսկե գոլը 54-րդ րոպեին խփել է Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Արտակ Դաշյանը, որի համար սա վերջին խաղն էր երևանյան թիմում։ Արտակ Դաշյանը կհեռանա, շնորհակալ եմ իրեն մեծ աշխատանքի համար, մեծ ներդրումի համար, արժանի տղայա։ Ես էլ լինեի ֆուտբոլիստ, կարողա եւ հեռանայի, որտեղ այս պայմաններով դժվար է աշխատել։ Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը նշել է, որ այն ժամանակահատվածում, երբ թիմն անկում էր ապրում, ակումբի նախագահ Արթուր Սողոմոնյանի ասած մեկ նախադասությունը մոտիվացրել է իրեն։ Եթե նա ասել Եղիշ, իմ երազանքն է, այս տարի լինենք չեմպիոն, դա ինձ պետք է, ես այդ ուզում եմ ստանամ։ Ես ասեցի, որ ես խոսք եմ տալի, այդ ես կանեմ, ու դա մեծ նպատակ էր իմ համար, որովհետև ես տենում եմ ինչ կանով ինքը գնահատում մեր աշխատանքը, ամեն ինչով աջակցում է, ոչ միայն ֆինանսական և ամեն հարցով մեր կողքին է, շատ ուրախ եմ առաջերտին իրեն համար, շատ ուրախ եմ մեր տղաների համար։ Արթուր Սողոմոնյանը, որը նաև Փյունիկի սեփականատերն է, գրառում է կատարել սոցցանցերում, տեղեկացնելով, որ չեմպիոնությունը նվիրում են կյանքից հեռացած ակումբի գլխավոր քարտուղար Դավիթ Մարտիրոսյանի հիշատակին։ Մեզ համար սա միայն մարզական հաղթանակ չէ, սա հաղթանակ է խաղացողների, մարզական շտաբի և ամբողջ Փյունիկ ֆուտբոլային ակումբի ոգու, բնավորության և կամքի համար։ Առանց նախապատրաստության, նորմալ պայմանների և որակյալ խաղեր անցկացնելու հնարավորության, ծանր կորուստներով մեզ հաջողվեց ապացուցել, որ մենք լավագույնն ենք և չենք կարող կոտրվել։ Իհարկե Փյունիկը նման արդյունքի չէր հասնի առանց երկրպագուների և բոլոր նրանց, որոնք առանց երկնչելու Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներկայիս ղեկավարությունից ամբողջ մրցաշրջանի ընթացքում աջակցում էին մեզ։ Շնորհակալություն, սա մեր ընդհանուր հաղթանակն է։ Չեմպիոնությունը նվիրում ենք մեկ ամիս առաջ անժամանակ կյանքից հեռացած Փյունիկ ֆուտբոլային ակումբի գլխավոր քարտուղար Դավիթ Մարտիրոսյանի հիշատակին։ Փյունիկը նախորդ անգամ չեմպիոնական տիտղոսը նվաճել էր 2021-2022 մրցաշրջանում։ Վերջին տուրում Շիրակ Փյունիկ խաղին զուգահեռ Նուանել Աբովյանի Վահագն Թումասյանի անվան մարզադաշտում 3-1 հաշվով կամային հաղթանակի է հասել Վեստ Արմենիայի նկատմամբ և ընդամենը 2 միավոր զիջելով առաջին տեղը գրաված Փյունիկին դարձել Հայաստանի փոխ-չեմպիոն։ Այս խաղում Նուայի կազմում դարպասի գրավման աչքի ընկել նաև Հայաստանի ազգային հավաքականի հարձակվող Արթուր Միրանյանը, որը 23 գոլով ճանաչվել է առաջնության լավագույն ռմբարկու։ Ի դեպ, 6 տարվա մեջ առաջին անգամ հայ ֆուտբոլիստ է ճանաչվում Հայաստանի առաջնության լավագույն ռմբարկու։ Նուան իր պատմության լավագույն մրցաշրջանն անցկացնելուց հետո խզել է պայմանագիրը թիմի գլխավոր մարզիչ Կարլոս Ինարեխոսի հետ։ Նոայի ղեկավարությունը շնորհակալություն է հայտնել իսպանացի մասնագետին և իր մարզչական շտաբին գործակցության համար։ Ինարեխոսը թիմը գլխավորել էր 2023 թվականի սեպտեմբերին։
Առաջնության վերջին խաղում էլ երրորդ տեղն ապահովված Արարատ Արմենիան հյուրընկալվելիս 3-1 հաշվով հաղթել է Ալաշկերտին։ Այսպիսով, հուլիսիս Փյունիկը պայքարը կսկսի Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլից։ Նոան, Արարատ Արմենիան և Ուրարտուն հանդես կգան Կոնֆերենցիաների լիգայի որակավորման փուլում։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, հետեսություն։